ինձ համար իհարկե այս ամեն ինչը շատ տխուր պատկեր է ստեղծում, որովհետև մշտական այսպես տեռորի մթնոլորտում են պահում մարդկանց և շատ դժվար է հասարակ մարդկանց մեկնաբանել, հասցնել։ Հետագայում, երբ դու նույնիսկ հերքում ես տարածում, նույնիսկ բացատրում ես, շատ ավելի դժվար է հասցնել մարդկանց։ Դժվար է, որովհետև մարդիկ ասում են, չէ, դուք մեզ խաբում եք, ոնց որ կարծես հակված են այդ լուրը ճշտի տեղ ընդունելու և շատ-շատ դժվար է այդ լուրը տեղ հասցնել։ Իրականում այստեղ պետք է լինի ՀԿ շրջանակների ու առհասարակ քաղհասարակության հակազդեցությունը, մարդկանց հակազդեցությունը նման լուրեր ընկալելու, ավելի շուտ հասարակությունը պիտի դատապարտի, ինչը ի դեպ Սաթիկ Սեյրանյանի դեպքում շատ լավ այսպես հանրային տրոլինգ սկսվեց իր դեմ և ինքը հաջորդ հրապարակումը մի փոքր ավելի զգուշավոր արեց, երբ ասաց, որ հեծս սեփականաշնորհում են, պետք է գրեր, սկզբում գրել էր, որ թուրք սեփականատիրոջ որ տան, այս հատվածը հան, տեսնենք ում են տալու, փոխեց այս ձևակերպումը։ Նախնական հայտարարեց, հայտարարել էր, հետագայում ինքը զգուշավոր դարձավ մի փոքր ավելի, այսինքն այս հանրությունը ինքը պետք է կարգավորի նաև, թե ինչ լուր է ուզում ստանալ։